Մեր թշնամին, ամենամեծ թշնամիներից մեկը դա վախն է։ Երբ որ մենք մի բանից անհանգստանում ենք, ուղեղը հասկանում է, որ այս մարմնին շտապ պետք է ինչ-որ գործ անել, շտապ պետք է պայքարել, ուղեղը արդեն հասկացել է, որ դու անհանգիստ ես, եւ ինքը արտադրել է կորտիզոլ, ադրենալին եւ այլն, եւ դու պետք է հիմա արդեն մի բան անես, բայց քանի որ վախը ասում է, որ բա որ շատ վատ կլինի, չէ, չէ, մի արա, ու դու գործի չես վերածում, դու դառնում ես ընկճված մարդ, որովհետև դա եկել էր, որ արդյունք տար, դա չէր եկել, որ դու իրան տենց պահեիր, ու ինքը սկսում է աշխատել քո ներսում, մինչև անգամ մարդու ողնաշարը, սենը ծռվում են, որովհետև դու իրան սպանեցիր ու տխուր մնացիր, ու մնացիր այդ վախը քո ներսում։ Ինքը վախը անցավ, բայց հետևանքը մնաց, որովհետև դու պիտի կարողանայիր վերցնելով դա մի գործ աներ։ Էլի մասնագետներ ասում են, երբ որ ինչ-որ բան գալիս է, իրան մի պահի քո ներսում, այլ ուղղություն տուր։ Այսինքն եկավ քեզ ինչ-որ բան, օրինակ բարկություն, մի կուլ տուր իրան պահի, այլ ուղղություն տուր։ Օրինակ, մեկը վատ վարվեց, սրտանց ների եւ ասա՝ Տեր, ես օրհնում եմ իրանց։